Սերյոժա Հայրապետի Փանոսյան Ծնվել է 2002 թվականին Արագածոտնի մարզի Ապարան քաղաքում Եղել է դհոլահար, նաև զբաղվել է սպորտով 2020 թվականի օգոստոսին զորակոչվել է բանակ Ծառայել է Հադրութում որպես հրաձիգ Պատերազմի առաջին օրվանից եղել է առաջնագծում Ծինակիցների հետ միասին ոչնչացրել է մեծաթիվ մարդուշ և զոհվել սեպտեմբերի 29-ին, Հադրութում։ Հետ մահու պարգևատրվել է մարտական ծառայության մեդալով։